Տավուշի սահմանային կոթի գյուղի բույրը առաջին հերթին գալիս է Տիկին Արևիկի խոհանոցից։ Կրկնակով խմորն է բացում, որ ամենահամեղ գաթան պատրաստի։ Թեպետ դեռ խորիզը պատրաստ չէ, բայց ասում է գործի կեսը արված է։ Որդու ծնունդին է պատրաստվում, նրա խոհանոցում համ ու հուշ է խառնվում։ Վաղը տղիս ծնունդն է, 46 տարեկան է։ Սարքում եմ, որ տանեմ տղիս ծնունդի համար։ Գաթա, շերտավոր գաթա։ Դուք եք խմորն արել։ Հա, ես եմ խմորն արել, ամել պատրաստում եմ, որ ռավոտը տանենք, գնանք։ Իջևան ապարմել տղիս։ Դե որ սպասեք, թխեմ, կտենուք իշ։ Ինձ ձևյակ սիրեմ ձեզ։ Խմորը մի քիչ կհանգստանա, որ Տիկին Արևիկը հասցնի տնական յուղով խորիզ պատրաստել։ Խորիզը նրա համար պարզապես միջուկ չէ, դա գաթայի հոգին է։ Հալած յուղը ստացել են իրենց պահած կովի կաթից, այն նույն կովերից, որոնք արոտի են գնում կոթիի լեռնալանջեր, որոնց մի մասը անհասանելի է, թշնամու անմիջական դիտակետի տակ գտնվելու պատճառով։ Տնականի մեջ ուրիշ բան կա, վստահ ասում է Տիկին Արևիկը խառնելով խորիզը։ Մեր պահած կենթանին նա շատ հավեսով սարքում եմ ես, իմ ձերի գործն է։ Գաթայի խմորը մնաց իր տեղում, խորիզն էլ պատրաստ է։ Տիկին Արևիկը հետո կթխի, բայց մենք այդքան սպասել չենք կարող, որ հետևենք թխելու Արևիկի հմտությանը։ Գուցե նաև համտեսելու գովական գաթան ժամանակը սահմանափակ է, թեև մեծ ցանկություն ունեինք համտեսին էլ մասնակցել։ Իսկ մենք դուրս ենք գալիս տնամերձ այգի, նստում խաղողի վազի տակ։ Տիկին Արևիկի ամուսինը ողկույզ առ ողկույզ խաղողներն է քաղում, իդեպ այս օրերին գյուղում բոլորը խաղողի բերքահավաք են անում, որ հետո գինու հում քանեն։ Իսկ մենք սկսում ենք խոսել սահմանային կոթի մասին, նրա առօրյայի ու խնդիրների, գյուղի կյանքի դժվարությունների ու հույսերի մասին։ Կոթքերսին ամեն հոգսել ունելի բալաճը։ Համի օրինակ մենք ամեն ինչ ունենք ծախում, մի ինձ պետք է չէ սարաղ որ ես քաշեմ, բայց տանեմ որդի ծախեմ, որ ես օրինակ ասենք այդ գումարը ես վիր ունեմ։ Ստիպված մենք կտրված ենք էլի։ Կոթի կյանքը սահմանային կյանքի եւ գյուղական առօրյայի խաչմերուկում է։ Մարդիկ փառք Աստծո, այս տարի ստացել են ընտիր բերք, խաղող, թուզ, հոն, բայց չունեն կազմակերպված իրացման հնարավորություն։ Եթե տարիներ առաջ գյուղ էին գալիս մթերողները, այսօր բոլորը թողնված են սեփական ուժերին։ Գյուղացին իր բերքը կամ ինքն է սեփական միջոցներով քաղաքացնում, կամ էլ վերածում է օղու հումքի։ Բայց կոթիգեղցիներին վաղուց արդեն չի վախեցնում ոչ մի բերքի կորուստ։ Նրանք շատ ավելի մեծ կորուստների միջով են անցել։ Արևիկի ընտանիք, ինչպես գրեթե բոլոր կոթիգեղցիները, կրակոցների տակ են ապրել։ Երեխաները մեծացել, հեռացել են, ապագան փնտրելով այլ վայրերում։ Իսկ իրենք մնացել են կառչելով իրենց հողից, իրենց տնից, իրենց ծառից։ Մի տեսակ կոթիգեղցուն հարիր հպարտությամբ ասում են այսպիսի դժվարությունները ոչինչ են սահմանային դժվարությունների հանդեպ, որոնց միջով անցել են դեռ 90-ական թվականներին, անցնում են նաև այսօր։ Ապրել ենք էլի այ կրակոցներով, բանով մնացել ենք, ապրել ենք, դուրս չենք եկել, մեր սահմանը պահել ենք, էլի ոնց որ նրանց հաշվի տեղ չենք դրել, որ նահանգ կրակում են։ Օրինակ, այս մեր դիմացի սարիցը կրակել են պատուհանովը, բանը, ասկորգեն, ընկել երեխես, քնած երեխես, գլխի վերևին կրավաթի արանքով տուն անգել, բայց մնացել ենք, էլի բան չենք այլ ոնց որ տեղափոխվել չենք։ Երեխեքն էլ մեծացել են, տել են ստիապագա չունեն իրանք, գնացել են, մենք էլ մնացել ենք մեր հայրենի հողում էլի պաշտպանենք մնանք։ Մենք կա չենք գնանք դե մեր սահմանը բրախենք գնանք ընդիրեխանց մոտ։ Գնում ենք մեր 2 ամիս Հանգստանամ, նույնիսկ գալի մեր սահմանը, մեր ծառը, մեր թուփը, մեր վազը, բաու մշակե։ Խոզենք պահում որ մորթենք, ասենք թե այգինի մշակում ենք լոբի ենք կամ կարտոշկա ենք անում, պամիդոր, վարունգ էլի։ Մեր ամեն օրյա մենք խանութից բան չենք առնում։ Մենք մեր մշակածն ենք օգտագործում։ Այս խաղողը գինիտին կանել արախտին կանել մենտարի մի տոննա ունենում ենք մենք մեր տրնիցը մենք առնում չենք մեր տրնիցը արաղ ենք անում քինի ենք անում մեր երեխանց։ Կոթին սահմանամերձ գյուղ է, շուրջ 49 կիլոմետր սահման ունի Ադրբեջանի հետ։ Նախկինում այն շեն ու աշխույժ գյուղ էր, գործարաններ կային, տնկարանային տնտեսություն, այգիներ, այսօր դրանց մեծ մասը մնացել է հակառակորդի վերահսկողության տակ։ Դիեշնել ենք ունեցել, խաղողել ենք ունեցել, տանձ խնձորել ենք ունեցել, սաղ չորացել է։ Ամիգել դրել ենք վարել հողի տակ, ուժեր ուսած չի պատնվեր բանանենք, մշակենք մեր փողեր։ Ոռոգման ջրի խնդիրն էլ կոտրել է գյուղի ձեռքերը։ Եթե տարիներ առաջ ջողազից եկող ջուրը հողին կյանք էր տալիս, այսօր այն չորացել է, իսկ հողերը մնացել են անմշակ։ Որ ջուր չունենք ոնց մշակենք։ Առաջ ջողազից գալիս էր 2 հատ հազարանոց տրուբով ջուր էր գալի։ Հեն վաղտ արդեն
Հա, էտա, բայց դրանից հետո ունեցել ենք։ Ձմռան նախաշեմին գյուղացիներին ծանրացնում է նաև վառելափայտի հարցը։ Անդառի փեշին ապրող մարդիկ ասում են ծառի ստվերն ունեն, բայց վառելափայտ չունեն։ Ձունը կալտի դուրը կտրի, մեզ թող չենան մեր անտարից մեզ պետ բերեն։ Կհավատաս մեր վիճակն ինչա, 38 կիլոմետր մենք սահման ունենք։ Մենք սահման ենք, բայց մեզ մինը չի նայեմ։ Աղջիկեն, այսքանը բավական է, մենք մեր ուժերով ապրում ենք։ Մեզ ոչ մի օգնություն չկա, ոչ մի բան չկա։ 38 կիլոմետր մի քանի հատ տուն տվին ժողովուրդ շինեցին, ընտել հանեցին, ասին վերջ, դուք սահմանամերձ չեք։ Բայց գյուղը գազ ունի։ Գազն ունի, հա, ցավոտան, ստալ կվարտիրա չի, սեփական տներա։ Եթե այդքանը ես ուզում եմ ջրուցում անեմ, ես պետք է 100,000 ման ամսական փող տամ, որտե՞ն տամ ցավոտան, ոչ թոշակառվեմ, ոչ աշխատանք ունիմ, ոչ մեր կողմենք ենք պահում, ունեն մեր նյութականը զորը ենք ապահովում։ Այլ որ անտառնա գետ չի, նա պիտանի չի, նա որ 10 տարի էլ մնա անգլիտի թափի, այն չոր փերներ չեն թողանում մեզ բերին։ Հիմա դուք Այս բարդներին փելեն մեջ զզվացրել են թողեն անել։ Կտրված են նաև տրանսպորտից, թեև գյուղով փոքր միկրոավտոբուս է անցնում, բայց այն սպասարկում է միանգամից 5 գյուղ։ Մարդիկ իրար գլխի են գնում կանգնած սեղմված։ Նոյեմբերան ունենք մի հատ 12 տեղանոց փոքր մարշրուտնյա համ մեր գյուղն ատանամ, համ հաջորդ գյուղում ելելեք, համ այն գյուղն ատանամ, համ կացի 1, 2, 3, 4, 5 հատ գյուղա մատակարարում, որ ժողովուրդ նստում է ես են ես տեղը ընտրել չի կա։ Մենակ մի հատ նոյեմբերան ունի, կետա։ Ինչպես բոլոր սահմանային գյուղերը, Կոթին էլ բացառություն չէ, խնդիրներ շատ կան։ Ասում են, եթե թվարկեն բոլորը, օրը կվերջանա, բայց մարդիկ իրենց անտեսված են զգում, միայնակ սահմանին եղած խնդիրների հետ։ Պետական այրերից ուշադրություն ասում են չեն ստանում, վստահ են անգամ տեղյակ չեն, որ Կոթեցին այսքան շատ խնդիրներ ունի։ Չի գալի, վարչապետը մեր նոր ընտրված վաղտում հետ եկել աստիրի, ըրևացել ընդենտեսը ոչ մի նախարար, ոչ մի դեպուտատ, ոչ մի վարչապետ, ոչ մի զինծառայող չի եկել, չի նայել։ Մենք ցայցին բրեխած մեր ուժերով ապրում ենք։ Սահմանամերձ գյուղի փխրուն լռությունը շատ ու շատ անգամներ է խախտվել թշնամու հրետակոծությամբ։ Գյուղում չկա այնպիսի տուն, որ տուժած չլինի ադրբեջանական գնդակոծության հետևանքով։ Մուրադխանյան ամուսինների ամբողջ տունը, հատկապես տանիքը 90-ականների պատերազմի հետքերից շուրջ 35 տարի չի վերականգնվել։ Միայն վերջերս նրանց հաջողվել է գոնե տանիքի հարցը լուծել։ Ասում են անձրևաջրերի տակ այլևս ապրելը անհնար էր, հատկապես մանկահասակ երեխաների դեպքում։ 90 թվականների տապալվել էր մեր տունը, այս տունն էլ առաջին բաղնիկ ունենք էտել, դե վախեցած ենք ապրում, թե չէ, երևի չենք կարա հաշտվենք, որովհետև ինքն էլ 90 թվին վիրավորված, 35 տարի վիրավոր, երկրորդ կարգի հաշվանդամ է, բայց էլի ձգտում եմ մի բան անեմ, մի բան աշխատեմ, մի բան ստեղծեմ։ Վերջը տանիքը սարքում եք։ Տանիք սարքում ենք, որ ծմերը կաթոսների տակ չմնանք։ Այս 90 թվից սկսած մենք կաթոսների տակ ենք։ Ուղղակի չենք կարում սկսենք, չենք կարում հարմարացնենք։ Հիմա ենք հարմարացել մնանում ենք։ Ընտանիքը ժամանակին անասնապահությամբ էր զբաղվում, գոմը լիքը կենդանիներ ունեին, լավ տնտեսություն էին վարում, ապրուստի հիմնական եկամուտն էլ դրանից էր գոյանում, բայց սահմանային լինել անասնապահությամբ զբաղվելու համար էլ լուրջ խնդիրներ է առաջացնում։ Դրան գումարվեց նաև պարտադիր սպանդանոցային մորթի մասին օրենքը։ Դրան էլ գումարվեց այն, որ սահմանին անասունը ոչ միայն ապրուստի միջոց է, հաճախ նաև թշնամու թիրախ։ Կան մարդիկ, որ զբաղվում են, դա մասսայական չի, էլի։ Անասուն պահելու հետ կապված կա արոտավայրի արգելված տեղեր, որ թուրքը կրակում է, կարա անասունը գողանա տանի, կամ ես ինչ գիտեմ, ապրանքը ինքը գնա անցնի, կամ մինի վրա պայթի, մարդ չի կարա գնալ բերի։ Տենց դեպքեր էլ այն են։ Զգալիորեն նվազում, զգալիորեն։ Դուք ունեք կենդանիներ։ Չէ, ես մի 7 տարի առաջ երևի ունեցել եմ կովել, ոչխարել, այծել, խոզել, ամեն ինչ էլ ունեցել եմ, բայց լրիվ ծախեցի։ Բայց որքան էլ դժվարությունները շատ լինեն, կոթիգեղցիները չեն ընկճվում։ Հիմա գյուղը ապրում է սահմանային գյուղի սովորական կյանքով, հոգսեր, ներքին լարվածություն ու ապագայի հանդեպ թերահավատություն, բայց ապրել է պետք։ Ու չնայած բոլոր դժվարություններին, անհանգստություններին, հպարտանում են սահմանամերձ գյուղի իրենց առաքելությամբ, ինչպես ասում են Կոթին երկրի պարիսպներից է, եւ այս մարդիկ, ովքեր ապրում են ամեն օր սահմանին, կրում են իրենց առաքելությունը։
Էփել եմ, փագել եմ, տեղավարել եմ, հոն եմ խաղել, ծախել եմ, մի բոճկո հոն եմ հավաքել, որ օղի թորեմ, գեկեք որ խմեք, համեցեք։ Ամեն բերքահավաքի, ամեն թխված գաթայի, ամեն փոխված տանիքի, ամեն անգամ այգի մշակելու մեջ նրանք ամրագրում են իրենց կեցվածքը՝ մնալ, չլքել, պահպանել սահմանը։ Մանանա Վարոսյան, Դավիթ Թամազյան, Կոթիից անկյուն գումարած 3 հեռուստաընկերություն։